Խոսքս ուղում եմ կառավարությանը, այսպիսի մի հարկային գիտակցություն կա ամբողջ աշխարհում, երբ որ ինչ-որ մի կազմակերպություն հարկերից ազատվում է, դա նշանակում է, որ արտոնություն է տրվել, իսկ արտոնություն նշանակում է, դա պետք է լիներ բյուջեի մատգումարները, բյուջեն պետք է նախատեսի այդ արտոնության չափը, դա պետք է թափանցիկ լինի, դա պետք է հաշվետու լինի, ուզում եմ այս մասին կառավարությունը իր կարծիքը հայտնի, խոսքը գնում է հայ առաքելական եկեղեցու հարկեր չճարելու տասնյակ տարիներ այդ հատվածին, եվ մենք ինչքան հարկ կարող ենք հավաքել, միգուցե այդ հարկերը հավաքելու դեպքում հնարավոր լինի մեր Ղարաբաղի քույրերին և եղբայրներին օգնություն ցուցաբերենք այս հարցի պատասխանը։ Երկրորդը, պարոն վարչապետ, դուք ձեր ասուլիսի ժամանակ մի շատ կարևոր սկզբունք հնչեցրեցիք, դա երբ որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին կարող է իր սոցիալական վիճակը որոշել, ցանկացած գործունեություն ծավալել։ Երբ որ ես ուսումնասիրում եմ թույլտվությունների ամբողջ այդ հատվածը, բավականին մեծ ցանկ է, որը որ նախկին իշխանությունների ժամանակ է ցանկը որոշվել, գերատեսչությունների համաձայնություն վերցնելը, որը բավականին բարդություն է ստեղծում, երբ որ ես համեմատական եմ տանում հին գործարանների, լքված գործարանների հետ, ցանկացած գործարան, որը նախկինում կառուցվել է, ցանկացած արտադրություն կարող է հիմնել, ոչ մի թույլտվություն չվերցնել։ Այս թույլտվությունը 6 ամիս, 1 տարի է տևում, շատերը կամայական չեն, այո չեն պատասխանում, և դուրս է գալիս, որ մարդը, որ ուզում էր սոցիալական խնդիրը լուծեր, իր սոցիալական վիճակը լավացնել չի կարողանում։ Շնորհակալություն այս հարցերի պատասխանը կուզեի։ Հարցերին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետը, համեցեք պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ պարոն Սուքիասյան հարցերի համար, իրականում ես ձեր հարցը շատ կարևոր առիթ է մի տեղեկություն կիսելու համար կապված հայ առաքելական եկեղեցու և հարկման այդ հարցի հետ, որովհետև 2018 թվականից մենք այդ թեմայով աշխատում ենք, և ես ուզում եմ, որ բոլորդ և նաև հանրությունը իմանա, որ մեր դիրքորոշումը եղել է հետևյալը։ Մենք ասել ենք, որ մեր խնդիրն է, որ մենք ստվերի տեղ մեր ընդհանուր դրամաշրջանառության մեջ չթողնենք, և մենք հասկանում ենք, որ հայ առաքելական եկեղեցին ունի առանձնահատկություններ, և մենք պաշտոնապես առաջարկել ենք, որ մենք այդ հարկային համակարգը ներդնենք, և մենք հավաքագրված ամբողջ գումարը կվերադարձնենք հայ առաքելական եկեղեցուն, և եթե դրա անհրաժեշտությունը լինի, ընդհակառակը այս ծրագրերով նաև, երբ որ ասում եմ, որ պատմամշակութային հուշարձանների վերադարձ և այլն և այլն, ներողություն, պահպանում, վերականգնում և այլն և այլն, որովհետև մենք այստեղ այսպես թե այնպես այդ ուղղության բավականին գումարներ ծախսում ենք, և այս առաջարկը պաշտոնապես եղել է, և ինձ համար զարմանալի է, թե ինչու եմ մերժվել։ Այսինքն մենք ասել ենք, որ ընդամենը ուզում ենք թափանցիկություն, ինչքան կհավաքվի հայ առաքելական եկեղեցու գործունեության արդյունքում, ինչքան կհավաքվի ամբողջը, մենք պետական բյուջեի օրենքով առանձին տողով լրիվությամբ կվերադարձնենք։ Բայց երբ որ մենք վերլուծել ենք, լավ, ինչը կարող է պատճառ դառնալ այս մերժման, թափանցիկության խնդիրը, որովհետև ըստ ամենայնի ֆինանսական հոսքերի հետ կապված կամ պրոբլեմներ, հակառակ դեպքում թող որևէ մեկը բացատրի, թե ինչու պիտի այս առաջարկը մերժվի։ Ասել ենք ամբողջը կվերադարձնենք, և եթե տեսնենք, որ կարիք կա, լրացուցիչ ֆինանսավորում էլ ենք մենք պատրաստանել, որպեսզի, հա, մենք հասկանում ենք, որ նրբություններ կան, այո, բայց եկամտային հարկը ամբողջությամբ թող հաշվառվի, եկամուտը վճարվի, մենք կվերադարձնենք նաև եկամտային հարկը, իհարկե հոգևոր սպասավորության մասով, որովհետև ինչու պիտի հայ առաքելական եկեղեցում աշխատող վարորդը չվճարի, չնայած հիմա նրանք հիմնականում նաև վճարում են այդ ուղություններով, այնպես չի, որ ամբողջը ազատված են։ Եվ դուք պետք է տեղյակ լինեք, որ վերջին խոսակցությունը եղել է այս, որ մենք պատրաստենք հարկային մասով ինչքան վճարի հայ առաքելական եկեղեցին ամբողջը վերադարձնենք։ Ինչ վերաբերվում է ձեր բարձրացրած երկրորդ հարցին, մենք ակնհայտ է, որ կառավարման ոլորտում ունենք մեծ պրոբլեմներ, և ակնհայտ է, որ մենք ջանքեր ենք գործադրում այդ պրոբլեմները լուծելու համար։
Ակնհայտ է նաև, որ այդ պրոբլեմները չեն լուծվում պատշաճ ժամանակին և պատշաճ ձևով։ Եվ ես բնականաբար մտածում եմ, և մենք էլ մտածում ենք, թե լավ ինչն է պատճառը, որ մենք չենք կարողանում այս խնդիրը լուծենք։ Մենք այդ հարցի վերաբերյալ բազմաթիվ քննարկումներ ունեցել ենք և բազմաթիվ պատճառների մասին խոսել ենք, բայց ես ուզում եմ ևս մի բան արձանագրել, որի մասին կիսաձայն գուցե խոսել եմ։ Ինձ թվում է, որ մեզ իսկապես բոլոր այս հարցերի լուծման համատեքստում հենց քիչ առաջ իմ մատնանշած պետական գաղափարախոսությունը և պետական տեսլականը պակասում է որպես առաջնորդող ուղենիշ, որը հետադարձաբար իր ազդեցությունը կունենա բոլորիս վարքագծի վրա։ Այսինքն մեր պետության ապագայի մասին պատկերացումը, ընդ որում ես սրա մասին շատ եմ խոսել, այդ թվում լրագրող եղած տարիներին, ասելով, որ երբ որ 1991 թվականին մենք անկախություն ենք ձեռք բերել, մենք չենք ունեցել նախագիծ, լավ մենք 20 տարի հետո ինչպիսին ենք տեսնում մեր երկիրը։ Եվ այս ճեղքի մեջ, այս հրճակվածի և չնախագծվածի արանքում բազմաթիվ մուտացիաներ են տեղի ունեցել։ Եվ այսօր էլ այդ խնդիրը կա։ Եվ իրական Հայաստանի հայցակարգը սրա համար է կարևոր, որ մենք ի վերջո հանդարտվենք, իմանանք դեպի ուր ենք գնում, ինչ ենք ուզում։ Շատ կարևոր է մեր սոցիալ հոգեբանության մասին, ես դրա մասին բազմիցս նշել եմ և էլի ուզում եմ նշել։ Մեր սոցիալ հոգեբանության ամենամեծ առանձնահատկություններից մեկը հայրենիք, կորսված հայրենիքի փնտրտուքն է։ Մենք հայրենիքի մեջ հայրենիք ենք փնտրում։ Եվ այսօրվա մեր քաղաքական ուղերձը հետևյալն է, որ սիրելի քաղաքացիներ, Հայաստանի Հանրապետության սիրելի քաղաքացիներ, մենք պետք է դադարեցնենք հայրենիքի փնտրտուքը, որովհետև մենք գտել ենք մեր հայրենիքը, եւ այդ հայրենիքը 29743 քառակուսի կիլոմետր ինքնիշխան տարածք ունեցող Հայաստանի Հանրապետությունն է։ Եվ հաջորդ մի հարցը, այնուամենայնիվ իրավակարգի աղբյուրի հարցը գոյություն ունի։ Ես համադրական փոփոխությունների մասին այդքան խոսում եմ, անդադ ուզում են տարբեր ուղություններով տանել, բայց մի պատճառով, որ ինքնիշխանության կարևորագույն ատրիբուտ է հետևյալը, որ ժողովուրդը ինքն է որոշում իր պետության մեջ իր ապրելու կանոնները։ Այդ կանոնների հիմքը սահմանադրությունն է, որը կարգավորում է ամբողջ իրավահարաբերությունները։ Այս պրոբլեմները մենք սրանք ԴՆԹ մակարդակի պրոբլեմները մենք ուշադրություն չենք դարձրել։ Բայց սա լրջագույն պրոբլեմ է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները մեծ հաշվով չեն համարում, որ իրենք են այսօր ստեղծված իրավակարգի աղբյուրը և տերը։ Որովհետև նրանց երբեք չունեն համոզմունք, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունները, որ ընդունվել են, դա իրանք են քվեարկել դրա օգտին։ Այստեղից այս հարցերը մենք պետք է և հայեցակարգային, և գաղափարական, և գաղափարախոսական պետք է լուծենք, որովհետև էլ եմ ասում, մենք կենցաղին եկեք նայենք, չէ, մարդիկ, որ մի բան պայմանավորվում են, ձեր ձեռի են տալիս, եթե պայմանագիր նույնիսկ չեն ստորագրում, և այս գործողությունը ինքը շատ բան է նշանակում, հասկանում եք։ Ինքը շատ մեծ բան է նշանակում, թե հոգեբ, երբ որ մեկին ասում ես, լավ են ենք անում, ձեր-ձերի ես, այդ կան, որ դրժվում են, պետք չի դա բան, բայց այդ դրժումը դառնում է արգահատանք, ով իմանում է, որ տենց բան է տեղի ունեցել, այդ դրժողի նկատմամբ արգահատանքի վերաբերմունք է ձևավորվում։ Մենք մեր իրավակարգի վերաբերյալ ձեր-ձերի չենք տվել, ձեր-ձերի չենք տվել, թե նույն հարկային համակարգը ինչպիսին պետք է լինի, ձեր ձեռի չենք տվել, թե քրեական օրենսգիրքը ինչ մեզ ասվելը, չգիտենք ով ասել, չգիտենք ընդ որում չգիտենք ով ասել, ով է որոշել, որ մեր երկրում օրինակ այս սենցա, այս սենցա, այս սենցա, հա մենք հիմա օրենքներ ենք ընդունում, բայց այդ օրենքները պետք չհակասեն սահմանադրությանը և բխում են սահմանադրությունից։ Այդ ձեր ձեռի չտվածը լինելն է, որ մենք այսքան ներվային անընդհատ պետական համակարգ, մասնավոր, մասնավորը մասնավորի հետ, պետական մարմինը պետական մարմնի հետ պայմանավորվածությունը չկա, ինչ որ մի հատ թուղթ է գրած, սեղանին կարդում ենք, հասկանում ենք ինչ է գրած, բայց չենք զգում,
որտեվ այդ թուղթը մեզ այդ գենետիկ կապ չունի։ Չգիտենք ով է ծնել, ով է ստեղծել։ Բայց մի բան գիտենք հաստատ, մենք չենք դա եղել, մենք չենք եղել։ Ուսա ֆունդամենտալ պրոբլեմա։ Ես հիմա այս հարցը չեմ բերում միանգամից օրակարգ, բայց ես ասում եմ, մենք սրա մասին պետք է մտածենք։ Այո, Հայաստանի Հանրապետությանը պետք է նոր համադրություն։ Եվ այդ նոր համադրությունը պետք է լինի հետևյալի մասին։ Մարդիկ ձեր-ձերի պետի խփեն, 700 000 մարդ պետք է ձեր-ձերը խփի, ասի այսօրվանից սենց ենք ապրում։ Առնվազն 700 000, հա։ Այսօրվանից սենց ենք ապրում։ Եվ այդ թուղթը պետք է այդ գրքույկը գրպաններում լինի, երբ որ ամեն իրավիճակ մարդը իհարկե մի քիչ տեսական բան եմ ասում, բացի նայի, թե ինքը իր հարևանի հետ ինչ է պայմանավորվել։ Եվ շատ բաներ այս հոգեբանական փոփոխությամբ կփոխվեն։ Արձագանք։ Թույլ տվեք, պարոն վարչապետ, ես մի փոքրիկ, բայց ես չեմ ուզում այդ գերատեսչությունների անունը տալ, երկու-երեք գերատեսչության մասին շատ դրական են խոսում և տարբեր ձևերով մոնիտորինգ են կարել, այդ տեղի աշխատանքից գոհ են, պատճառը որն է, որ գերատեսչությունը, որը նորից ունի բարդություններ աշխատանքի, հարաբերվում է քաղաքացիների հետ, հարաբերվում է այլ գերատեսչությունների հետ, նրանցից հարյուրավոր մարդիկ գոհ են։ Կան գերատեսչություններ, որոնք նույնպես հարաբերվում են, դժգոհություն կա, ասում են, աշխատակիցները լավը չեն, փորձառու չեն, չեն գնացել, չեն կրթվել, լավ չեն խոսում մարդկանց հետ։ Այս տարբերությունն էլ, ես չեմ ասում, որ մենք եվրոպական մակարդակ են նրանք, որոնց անունը չեմ ուզում տալ, որ ես ավելորդ խնդիրներ չստեղծեմ, չեմ ասում, որ եվրոպական, բայց Հայաստանում եղած գործող կառավարումից մեր տարբեր գերատեսչություններից լավագույններն են։ Սա էլ կուզենամ, որ ուղղակի գրանցենք, շնորհակալություն։ Պարոն Սոքիազյան, թույլ տվեք դա մեկնաբանել հետևյալ ասացվածքի տրամաբանությամբ։ Լավ է այնտեղ, որտեղ մենք չկանք, այսինքն լավ են այդ գերատեսչություններում, որի հետ մենք չենք շփվում կամ քիչ ենք շփվում։ Ես ձեզ ասեմ և երաշխավորում եմ, ամենաշատը դժգոհ են այն գերատեսչություններից, որոնց հետ մարդիկ ամենաշատն են շփվում։ Եվ ամենաշատը գոհ են այն գերատեսչություններից, որոնց հետ չեն շփվում։ Ա, նորմալ մարդիկ են, նորմալ ժպտեր ես, բայց իրանց հետ չեն շփվել, որ դա տեղի ունենա։ Ես ասում եմ, որպես վարչապետ, ես գիտեմ, որ մենք ունենք այդ կառավարչական պրոբլեմը, և մենք ամեն օր ճգնում ենք և տկնում ենք դրա վրա, տանջվում ենք դրա համար, որ այդ խնդիրը չի լուծվում։ Այստեղ էլ մենք այդ խնդրի լուծման հետևից ենք գնացել, որ հասել ենք շատ խորքային մակարդակի, սկսած կրթությունից։ Ասում ենք լավ մասնագետներ, հարգելիներս, ասում ենք լավ մասնագետներ, որտե՞ղ պետք է լինեն այդ մասնագետները։ Եկեք նայենք, թե 1991 թվականից ի վեր Հայաստանի Հանրապետության քանի քաղաքացի է աշխարհի top 100 համալսարաններում կրթություն ստացել ու վերադարձել Հայաստան ու այսօր աշխատում է Հայաստանի Հանրապետությունում։ Ընդ որում կտեսնենք, որ գնացածների 70%-ը հետ չի եկել։ Այսինքն սրանք ֆունդամենտալ պրոբլեմներ են։ Ես կարծում եմ, որ մենք որպես կառավարող մեծամասնություն պետք է ոչ մի բանի չասենք, չէ, տեն չի, չէ, սեն չի, եւ այլն, եւ այլն։ Եվ չպետք է արդարանանք ընդհանրապես։ Ես հասկանում եմ, որ դա որոշակի բան է, բնական ռեակցիա է, որովհետև էդ էլ մենք այսքան չարչարվում ենք, լավ, այդ դպրոցների օրինակը հասկանում եք, դուք չեք պատկերացնի, մենք կառավարությունում ինչ ստրեսներ ենք տանում այդ բանի պատճառը, որ ասում ենք, լավ, այս ինչ է կատարվում, թվում է, թե ինչ պետք է առավոտ իրի գիշեր ցերեք, ինչ պետք է անում ենք, բայց չի ստացվում, պետք չի արդարանալ։ Այո, մենք սովորելու պրոցեսի մեջ ենք, մենք պետություն ունենալու և պետություն զարգացնելու սովորելու պրոցեսի մեջ ենք, չպետք է ժխտենք ոչ մի բան։ Այո, ասֆալտում էլ պրոբլեմ կա, շենքում էլ, կրթության մեջ էլ, ամենտեղ պրոբլեմներ կա, բայց պրոբլեմի լուծման առաջին կարևոր խնդիրը դրա ախտորոշումն է։ Պետք է նախ ընդունենք, որ այդ պրոբլեմները կան, և եթե ընդունեցինք, այդ պահից անխուսափելիորեն պետք է գան լուծումների մասին շատ բարդ մտածումները։ Այսքան ասում են պարգևավճար, պարգևավճար, պարգևավճար։ Հիմա եկեք վերադառնանք այդ 100 top համալսարաններում սովորած և Հայաստան վերադարձած, քանի ուսանող է համաձայն գա ամիս 200 000 դրամով աշխատի։ Կներեք, ես էլ չեմ համաձայնվի, որ այդ մարդ հետ իր գիտելիքը բերի 200 000 դրամի բանի աշխատանքի մեջ վատնի։ Այո, պետական պաշտոնյաների
վարձավճարը աշխատավարձները պետքա բարձացվեն։ Ու դա չի արվում պաշտոնյաների համար։ Մենք երբ որ դատախազների ու քննիչների աշխատավարձը բարձրացնում ենք, ես մարդկանց ասում եմ, «Ժողովուրդ ջան, մենք իրանց համար չենք անում։ Մենք ձեր համար ենք անում, որ քննիչը ձեր ձեռքին չնայի, ձեր աչքերին նայի»։ Եվ ինքը հասկանա, որ ինքը ձեր աչքերին նայելու կարողությունը ավելի կարևոր է, եւ ինքը ունի առնվազն սոցիալական մի մինիմում։ Այսօր լավ է մեր երկրում քննիչները 800-900,000, 1,000,000 դրամ աշխատավարձ են ստանում, բայց բազմաթիվ ուրիշ օղակներում դեռ մարդիկ աշխատում են 120-130-200,000 դրամներով։ Բայց եմ ասում, բայց դա հաճելի չի, չէ՞, ժողովրդին դրա մասին լսել, որ ասում են, եկել եք պաշտոնյաների, դուք ձեր, իբր մենք մեր աշխատավարձ ենք բարձրացնում։ Ոչ, մենք ուզում ենք բարձրացնենք ձեր սպասարկման որակը։ Հա, դե, այդ ենք անում, շնորհակալ եմ, կներեք երկարացնելու համար։